Երևանյան ամառ ծրագրի շրջանակներում արդեն 3-րդ տարին Երևանում անցկացվում է առողջ ապրելակերպի փառատոն՝ Mix Battle Fest-ը։ Միջոցառում, որը համախմբել է տարբեր տարիքային խմբերի եւ նախասիրությունների մարդկանց։ Փառատոնը միավորում է առողջ ապրելակերպի 6 տարբեր բանաձևեր. Street Workout, Acro Street, Breakdance, Capoeira, Hip Hop, Street Basket. Ցուցադրական այս ելույթները, սակայն, առողջ մարմնում առողջ հոգի քարոզելուց բացի ունեն նաև բարեգործական նպատակ։ Երբ որ հազարենք մեզ առաջարկեցին ծրագիր անել առողջ ապրելակերպի համար, տեսակ շատ ուրախացանք։ Առավելևս Արցախում մի քանի միջոցառումներ ունենք, այսօր առաջինն է, որ համագործակցում ենք հազարենց հետ եւ այս Street Workout-ի Mix Battle Fest-ին ենք մասնակցում եւ դրամահավաք ենք անում այստեղ տուփիկի մեջ։ Գումար կհավաքենք այսօր։ Հուլիսի 13-ին կունենանք մեծ միջոցառում Հյուսիսային Պողոտայում եւ ես շոու կլինի Street Workout-ի տղաների կողմ։ Արդեն 3-րդ տարին առողջ սերնդի մասին մտածողները, նաեւ այդ սերնդի ներկայացուցիչները իրենց ցուցադրական ելույթներով ապացուցում են, որ առողջ եւ մարզված մարմին ունենալու համար բոլորովին էլ պարտադիր չէ հատուկ մարզասրահներ այցելել։ Բավական է միայն ցանկություն ու տրամադրվածություն, իսկ այն գումարը, որը պետք է վճարել օրինակ մարզասրահ այցելելու համար, կարող է ծառայել բարեգործական նպատակի։